arăți rubenii! Hai gine arăți rubenii! Hai gine arăți rubenii! Ruben, erați! Ruben, erați! Ruben, erați! Ruben, erați! Ruben, erați! Hai gine arăți rubenii! Hai gine arăți rubenii! Hai gine arăți rubenii! Բոլորը ենք սպասում, բոլորը սպասում։ Բաչատրյան, հերացրե։ Ան քասի բլագոտ։ Ամոտ! Ամոտ! Էդի չէ։ Ես բանմեք դիզու արը որտեղ է։ Մի չէ, արո։ Լավ, դի ձեւի խոսում ա։ Հարցրեք հիմա։ Էդի չէ, էդի չէ, խոսում, էդի չէ ասում։ Երեխեք ինքը ուզում է հունից հանի ու գնա, որ ինչ որ մի բան ունեն ասելու, դուք չունեք։ Փախտում է։ Փախավ, սա իր փախուստն է։ Փախարեն տնորենի փախուստ։ Փախուստ։ Այս տարվա 12 ամիսը միշտ փախած է։ Ես էլ այգու տնօրին եմ։ Բարի կամնա տնօրին։ Մանուկ եք քեզ վիրավորեց, ուրա մանուկը։ Մանուկ եք քեզ փորձեց վիրավորել։ Պրավակացա երանու որ Բերլին տաս, չէ՞։ Մենք ասացինք հերացի մարտել հերացա։ Մենք անում ենք փրաշ, լոգավոր մենք փաշա հեղափոխություն ենք անում։ Ոչ մի բռնություն չկա։ Կետաների տերորել եք ուսուցի կծաղիկ դերնա։ Տիկին ստեղ ամենակարևորը ծաղիկներն է, դուք իրավացի եք։ Իրավ մենակ կանաչապատումն ա պես։ Եթե մարդ կա, որ օրվա հացի նեղ բանունի, կարելի է Նկարեցիք եք բանը, որ պրավակացա արեց մանուկին, հալու։ Հա, բայց ես պրավակացա չգնացի։ Դե հետ եմ ասում, հալալակես, որ չգնացի։ Իհարկե պետք է դատի տալ։ Ինչ ասաց կողքի որը։ Հետևը, հա։ Հա, ոնց ասելա, տենց էլ ասում։ Միտքը նույնն է։ Գեմը փակենք, իզուք փողեցի։